Համարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 19-րդ հոդվածով, Հայաստանի Հանրապետության կառավարության առաջարկում է 2020 թվականի հունվարի 27-ի աշխատանքային օրը տեղափոխել 2020 թվականի փետրվարի 1-ին և շաբաթ օրը, և այդպիսով հնարավորություն ընձեռել 4 ոչ աշխատանքային օրեր ունենալ, այսինքն այս շաբաթ օրվանից սկսած մինչև հունվարի 28-ը ներառյալ։ Նախկինում կառավարությունները հիմնականում հենց այս ռեժիմով են ընդունել և կարելի ասել վերջին նիստով են ընդունել։ Մենք նախորդ տարի հանձն էինք առել, որ նմանատիպ որոշումները պետք է ժամանակին իրազեկենք, ուղղակի կուզենամ տեղեկացնել, որ այս բանավեճը բավականին երկար ընթացել է կառավարության ներսում և վերջնականապես հանգել ենք այն եզրահանգմանը, որ այս հնարավորությունը պետք է ընձեռել, նամանավանդ որ կար որոշակի հանրային պահանջարկ։ Ուզում եմ նաև տեղեկացնել, այս որոշման ընդհանուր պարագայում մենք ևս մեկ այսպիսի օր ենք ունենալու, մայիսի 29-ը առաջարկվելու է տեղափոխվել, և ևս 4 ոչ աշխատանքային օրեր են լինելու այդ ժամանակ, և կարծում եմ իհարկե որոշ գործատուների համար սա մի փոքր անհարմարություն է լինելու, և հայցում ենք ներողամտությունը այդ իմաստով, բայց նաև հնարավորություն ենք տալիս մարդկանց փոքրիկ արձակուրդներ ունենալ տարվա ընթացքում, և այս երկու, այսպես ասած, առաջարկները, կոնկրետ այս դեպքում ես առաջարկնենք առաջարկում ընդունել, հունվարի 27-ը տեղափոխել փետրվարի 1, և հաշվի առնել, որ նմանատիպ որոշում լինելու է նաև մայիսի 29-ի հետ կապված, առաջարկում է նախագիծն ընդունել։ Մայիսի 29-ը ուրբաթ է, այսինքն մայիսի 29-ը 30-31 կլինեն ոչ աշխատանքային օրը, և փոխարենը աշխատանքային կդառնա հունիսի 6-ը։ Այո, պարարչապետ, և տարվա մեջ նայենք, էլ այդպիսի օրեր չունենք, միանգամից եկեք նայենք, եթե ունենք առաջկա նիստերի ամբողջ տարվա համար ընդունենք, որպեսզի մարդկանց համար կանխատեսելի լինի։ Այս մայիսին իհարկե, այս մեկը իհարկե չեմ կարծում, որ շատերը կհասցնեն, բայց մայիսին նաև կարող են հասցնել մեր նոր մատչելի հռոմ շաբաթ կիրակի մեկնել հանգստանալու կարճամետով։ Շատ լավ, հարգելի գույն։ Հա, ճիշտ է, դրա համար էլ կարևոր է, որ շուտ ասենք, որպեսզի մարդիկ իրենց անելիքները պլանավորեն։ Շատ լավ, խնդրեմ, իմիջիալոց կարող են ոչ միայն գնալ, այլև առաջին հերթին խրախուսում ենք ներգնատուրիզմը և այո, ներսում հանգստանալ։ Շատ լավ, հարցեր, խնդրեմ, պարոն Հարությունյան։ Պարոն վարչապետ, հիմա ոչ տենց պոպուլյար մի բան կասեմ, իհարկե ես որոշմանը թող չվերաբերի, բայց ապագայում քննարկելիս հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որ սովորաբար թե բուհում իմ դասավանդման փորձից եմ ասում, թե դպրոցների հետ կապված, այս տեղափոխության ժամանակ շաբաթ օրը սովորաբար դասերը ստերության կամ կիսով չափ են կանում կամ զախողում են, որովհետև շաբաթ օրն էլ համարում են հանգստյան օր և չեն գնում դասի։ Դե լավ, դե թող երեխեքը մի քիչ ֆուտբոլ խաղան, հա, դուք էլ համեցեք, պարոն ջան, իհարկե այն դեպքում, երբ որ աշխատած ժամանակ արդյունավետ ենք աշխատում, օգտակար է սենց հնարավորությունը ձեռել է, բայց հիմա ճիշտ ասած ավելի շատ հարց չի, այլ առաջարկ է, այս ԵԱՏՄ-ի պայմանագրի շրջանակում մաքսատուրքերի բաշխումը ամենօրյա ռեժիմով արվում, և այդտեղ մենք պայմանագրի շրջանակում պարտավորություն ունենք, այսինքն բոլոր երկրները անդամ, որ առնվազն 2 օր առաջ պիտի տեղեկացնենք, դրա համար խնդրանքս է նա, որ իրան շուտ դարձնենք իրավական ակտ, որ կարողանանք հասցնել ժամկետը չխախտելով, պահպանելով, որտեղ այսօր առնվազն 2 օր առաջ է, այսօր արագի մեջ տեղեկացնենք։